Armenian pizza, Armenian pizza։ Ցանկացած հայ պետք է ոնց որ իր խնդիրը նաև լինի։ Ինչ որ առումով գովազդ էլ, խոսալ, ինչ որ քո հայրենիքն է, ամեն դեպքում էս ա մեր օրրանը, սրանից ավել հող չունենք, էս ունենք էլ ինչ որ ունենք, չէ՞։ Ու ես դեն շատ մարդիկ գիտեմ, օրինակ այստեղ տեսել եմ հույն տուրիստների, ամերիկացի, նույնիսկ չինացի, ասել եմ ոնց ես պարզել, որտեվ այդքան էլ չէ, ասել է, «Օ, ես չգիտեմ, սովորել եմ մի հատ հայի հետ, ինքը ցույց է տվել ինձ, կամ չգիտեմ, պատահական ինքնաթռիչ Մարիայի հետ եմ ծանոթացել»։ Իմացել եմ, Հայաստան գոյություն ունի, չէ՞։ Նկարները այսօր էլ հեշտ է, էլի, այդ վիզուալ բաներով ցույց տալ, չէ՞, առաջ չգիտես ինչ պիտի ցույց տայի։ Հիմա արագ բացես վիդեոներ ցույց ես տալիս, բան, մի հատ այդ քո ասածի հիման վրա մի հատ հետաքրքիր բան հիշեցի, այս վերջին Չինաստանի ուղղությունը որ գնում էի, կողքս մի հատ չինացի էր նստել, ու առաջին անգամ էր Հայաստանում, ես էլ նույն հարցը տվեցի, ասում եմ, ոնց ես իմացել էլի Հայաստանի մասին։ Հիմա ասեմ, կծիծաղես, գիտես ոնց է իմացել։ Չասես TikTok-ից։ Ու ինքը սկսեց, սենց ինչ-որ բան է նկարագրում, իր սենց ակցենտով իհարկե, անգլերենով ակցենտով էր խոսում, ասում է, սենց ուրեմն մի հատ սենց սպիտակ հաց կա, վրան ինչ-որ միս է, ու սենց ուզում է էլի ինչ-որ բան, Armenian pizza, Armenian pizza, մեկ էլ բան ֆոտո է ցույց տալիս, տենում մեր լամաջուն։ Հիմա ուրեմն դու մի ասա, այդ մարդը ինտերնետով տեսել է լամաջուն ու ինքը փորփրել է, գտել է որ երկրում է դա։ Ու լամաջուն տեսել է, որ it's in Armenia, Հայաստանում է, ու որոշել է գա Հայաստան, համ երկիրը տեսնի, համ էլ այդ լամաջուն փորձի, որ ասում է, այդ ոնց լավ լամաջուն։ Շատ հրաշք պատմություն է, կոչվում է food diplomacy։ Ու այդ աշխատում է իսկապես, որտեղ մարդկանց համար շատ կարևոր է ուտելիքը, չէ՞, առաջ։ Փաստորեն ուտելիքի համար էլ են մարդիկ գալիս, էլի, այդ երկիր, որը որ էլի մեծ նշանակություն ունի, այնց որ մեր լամաջի որակը լավացրեք, որ կամ չգցեք գոնե։ Կամ չգցեք գոնե, այո, մեկ էլ են շենքելով։ Իսկ ամբողջական տեսանյութը հասանելի է իմ YouTube-յան ալիքում։